Պարոն Վարդանյան, աշտակարգ դրությունը դեռ պահպանվում է, այսօր կառավարության նիստի ժամանակ պարզ դարձավ, որ փոխվում են խաղի կանոնները, կառավարության խոստացած որոշ մեղմացումները Հայաստանի ներքաղաքական և տնտեսական կյանքում ինչ ազդեցություն կունենան։ Կարծում եմ տնտեսական առումով միայն ու միայն դրական ազդեցություն կունենա, տնտեսությունը կշնչի, ավելի կաշխուժանա, այսպես անոթները տնտեսության զարգերակները կսկսեն ավելի լավ աշխատել, իսկ քաղաքական առումով սա նշանակում է, որ այս օգոստոսից հետո ինչ-որ առումով քաղաքական կյանքը նույնպես կակտիվանա, արտախորհրդարանական ուժերը, ովքեր որ այսքան ամիսների ընթացքում անընդհատ շարունակում էին հարցը, հայտարարում էին, որ իշխանությունները դիտավորյալ են արտակարգ դրության ռեժիմը երկարացնում, որպեսզի թույլ չտրվի հավաքների անցկացումը, այժմ նրանց ձեռքերը, այսպես ասեմ, պատկերավոր ասած կբացվի, և բոլորը հնարավորություններ կունենան խաղաղ ցույցեր, հանրահավաքներ, բողոքի ակցիաներ իրականացնել, այնպես որ մեզ սպասում է թեժ քաղաքական աշուն, իսկ տնտեսական առումով էլ եմ ասում, միայն ու միայն դրական առումով կանդրադառնա։ Արդյոք ընդդիմության դիրքերը ավելի բարենպաստ կդառնան, նաև հաշվի առնելով ամուսարի վերջին զարգացումների հետ կապված խնդիրները։ Իհարկե, եթե նախկինում ընդդիմադիր քաղաքական գործիչները ցանկանում էին թեկուզ մի հոգանոց բողոքի ակցիաներ իրականացնել, անմիջապես իշխանությունները նրանց ձերբակալում են, ճիշտ է, դա մի քանի ժամ էր տևում, հետո անմիջապես բաց էին թողում, բայց այնուամենայնիվ սահմանափակված էր ընդդիմության հնարավորությունները, այժմ ամբողջովին ազատ են, կարող են ժողովրդավարության, իրավունքի, իրավական պետության շրջանակներում, օրենքի եղած շրջանակներում ցանկացած գործողություն իրականացնել, այնպես որ այո, գործունեության դաշտ է բացվում նաև ընդդիմության համար, և կարծում եմ շատ ընդդիմադիր քաղաքական ուժեր կօգտվեն սրանից, և իրենց բողոքի ցույցերը, քաղաքական ակցիաները, քաղաքական գործընթացները կիրականացնեն։ Ինչ է կարծում վերջին շրջանի զարգացումները Բարգավաճ Հայաստան կուսակցության շուրջ, արդյոք կուսակցության պարապման հիմք կարող են հանդիսանալ, խոսքը նաև Բագրատյանի հրաժեշտ տալու է կուսակցությանը։ Կարծում եմ էլի մեկ երկուսը կարող են հեռանալ Բարգավաճ Հայաստանից, բայց պետք է նկատել, որ Բարգավաճ Հայաստանը մեկ անձի շուրջ ստեղծված կուսակցություն է, այնտեղ չկա որևէ քաղաքական գաղափարախոսություն, որևէ այսպես արժեքային համակարգ, այսպես ասեմ, այլ այդ բոլորին միավորվել է համընդհանուր շահը կոնկրետ մեկ անձի շուրջ, և եթե Գագիկ Ծառուկյանը մնա ասպարեզում, ապա այդ մեկ երկուսի դուրս գալու կուսակցությունից մեծ հաշվով որևէ բան չի փոխվի, այստեղ առանցքային հարցն այն է, թե կմնա Գագիկ Ծառուկյանը խաղի մեջ, թե ոչ, ամենայն դեպս պարոն Ծառուկյանը հայտարել է, որ ինքը շարունակելու է իր պայքարը, տեսեք, երբ որ 2015 թվականին հայտնի իրադարձությունների ժամանակ Սերժ Սարգսյանի թեթև ձեռքով Գագիկ Ծառուկյանը դուրս մնաց խաղից, անմիջապես Բարգավաճ Հայաստանը փլուզվեց, դուրս եկան բազմաթիվ պատգամավորներ, քաղաքական գործիչներ, և այլևս այդ կուսակցությունը ինչ-որ առումով կարելի ասել իմպոտենտ էր դարել, և հիմա էլ եթե այդպիսի իրադարձություններ տեղի ունենան, իրադարձությունները այդ հունով զարգանան, ես կարծում եմ էլի Բարգավաճ Հայաստանը կփլուզվի։ Իսկ եթե Գագիկ Ծառուկյանին այնուամենայնիվ հաջողվի մնա քաղաքական թատերաբեմում, ինքը շարունակի իր քաղաքական գործունեությունը և մանավանդ այսպես սուր ընդդիմադիր դիրքերից հանդես գալ, ապա ես կարծում եմ, որ մեծ հաշվով այդ կուսակցությունը չի փլուզվի, իհարկե առանձին մարդիկ դուրս կգան, բայց էլ եմ ասում, այդ կուսակցությունը անձ կուսակցություն է, մեկ անձի շուրջ համախմբված, և այստեղ կարևորն այն է, այդ անձը կշարունակի մնալ քաղաքական դաշտում, թե ոչ, եթե շարունակի ինչպիսի ինտենսիվությամբ կգործի շատ սուր արմատական դիրքերից, թե չափավոր ընդդիմադիր դիրքերից, սրանց այս բոլոր հարցերից է կախված Բարգավաճ Հայաստան կուսակցության հետագա գործունեությունը։ Նախատեսումներ կան այս առումով։ Ես տեսնում եմ, որ վերջին ժամանակներից Գագիկ Ծառուկյան որոշ չափով, այսպես ասեմ, հետ է նահանջել, որոշ հետ նահանջ այնուամենայնիվ ունեցել է, ամենայն դեպս շատ սուր դիրքերից այլևս հանդես չի գալիս, չի պահանջում իշխանության կառավարության հրաժարականը, և չափավոր քննադատությունների դաշտում է մնացել, բայց նաև պետք է նկատել, որ պարոն Ծառուկյանը միշտ չի, որ կանխատեսելի գործի չէ եղել, այո, նա երկար ժամանակ նախկինում եղել է իշխանության հետ, կոալիցիան դաշտում է եղել, կոալիցիայի կազմը գործող իշխանություն, բայց ժամանակ առ ժամանակ, երբ որ տեսել է իշխանության դիրքերը թուլացել է, նա ինչ-որ պահի
իր գործունեության վեկտորը փոխել է, դարձել է սուր ընդդիմադիր եւ դարձել է իշխանությունների համար գխացավանք։ Ակնհայտ է, որ Գագիկ Ծառուկյանը որոշակի քաղաքական ամբիցիաներ ունի եւ հենց դրանից էլ կախված է նրա գործունեության այսպես ուղղությունները։ Ես կարծում եմ, նա դեռևս փայփայում է իր վաղեմի երազանքը Հայաստանի վարչապետ, Հայաստանի ղեկավար դառնալու։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի դիրքերը թուլանան, իշխանությունը հեղինակազրկվի, վարկանիշի կտրուկ անկում ունենա, ապա այո, չի բացառվում եւ ամենայն հավանականությամբ այդպես էլ կլինի, որ Գագիկ Ծառուկյանը նորից սկսի շատ սուր արմատական դիրքերից հանդես գալ։ Եթե իշխանությունը այսպես հեղինակության, վարկանիշի կտրուկ անկում չունենա եւ մնա այս դիրքերում, կարծում եմ Գագիկ Ծառուկյանը ինչ որ առումով հետնահանջ կունենա եւ սուր արմատական դիրքերից հանդես չի գա։ Էլ եմ ասում, ինքը ուշիշով հետևում է իշխանությունների գործունեությանը եւ իշխանության հեղինակությունից, դիրքից, հասարակական քաղաքական դաշտում ունեցած ազդեցությունից է կախված Գագիկ Ծառուկյանի գործողությունների հաջորդականությունը։ Պարոն Վարդանյան, Բելարուսիում տեղի ունեցան ընտրություններ, շատերը այն համեմատեցին մարտի 1-ի հետ։ Ինչ է կարծում, զուգահեռներ տանելը տեղին էր։ Իհարկե տեղին էր, այն առումով, որ ընտրությունները շատ կոպիտ ձևով կեղծվեցին, այնտեղ չկար ընտրություններ, դրանք անունով էին ընտրություններ, իրականում ընտրության որևէ նշուլ չկա։ Եվ եթե հաշվի առնենք, որ արդեն պաշտոնապես կա 1,000 ձերբակալված, ապա այո, դա էլ Բելարուսների մարտի 1-ն է, եւ այն շարունակվում է։ Ամեն օր գործողություններ են տեղ ունենում, բողոքի ցույցեր են տեղ ունենում, ձերբակալություններ, դաժան կերպով բողոքի ցույցը ցրելու գործողություններ իրավապահ մարմինների կողմից, եւ այո, զուգահեռները մարտի 1-ի հետ տեղին են։ Միգուցե ոչ ամբողջական նման, բայց բազմաթիվ ընդհանուրություններ ունեն։ Պարոն Վարդանյան, կարծիքներ հնչեցին, որ Փաշինյանի շնորհավորանքը շատ շուտ էր։ Դուք ինչ կարծիք եք։ Ես էլ եմ կարծում, որ շատ շուտ էր, պետք չէր այդքան արագ շնորհավորել, մանավանդ երբ որ տեսնում ենք, թե ինչպես են դիրքավորվում քաղաքագիր ժողովրդավարական աշխարհի պետությունները։ Մենք տեսնում ենք, որ Արևմուտքը, ԱՄՆ-ն, Եվրամիությունը այդ ընտրությունները ճանաչում են ոչ ազատ եւ արդար, իսկ բռնապետական երկրները, մի շարք երկրներ շտապել են շնորհավորել Բելարուսի նախագահին։ Երբ որ տեսնում ենք, ովքեր են շնորհավորել, դա Թուրքիա, Ադրբեջան, Վենեսուելա, Ռուսաստան, Չինաստան, պետություններ, որոնք որ բռնապետական համակարգ ունեցող երկրներ են, ոչ ժողովրդավարական երկրների շարքին են դասում, եւ ցավալիորեն Հայաստանը հերթական անգամ հայտնվում է այդ նույն զամբյուղում, որը մեզ բացարձակապես պատիվ չի բերում։ Ես իհարկե հեռու եմ այն մտքից, որ պետք չէր ընդհանրապես շնորհավորել Հայաստանը, այս պահին Բելարուսի հետ գտնվում է մի շարք կազմակերպություններում, նույն ԱՊՍ-ի մեջ, այսպես ասեմ, Եվրասիական տնտեսական միությունում, ՀԱՊԿ-ում, այնտեղ որոշումները կոլեգիալ ձևով են ընդունվում, կոլեգիալության սկզբունքով, եւ մեզ պետք չեն լրացուցիչ ավելորդ թշնամիներ։ Այնպես որ այսպես հարաբերությունները կտրուկ խզելը կամ վատացնելն էլ չի բխում մեր շահերից։ Ես կարծում եմ, որ այս փուլում իշխանությունը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը պետք է մի քանի օր սպասեր ամեն դեպքում եւ տեսներ, թե ինչպես են զարգանում իրադարձությունները։ Եթե պարզ դառնար, որ Լուկաշենկոյի 6-րդ անգամ պաշտոնավարումը այլևս անխուսափելի է, նա մնալու է անպայման իշխանության ղեկին, այդ ժամանակ նոր կարելի է շնորհավորել, մանավանդ որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից դեռևս պաշտոնական թվեր չկան, նախնական տեղեկություններ են տրվել, իհարկե պարզ է, որ դա էլ չի փոխվի, բայց ամեն դեպքում կարելի էր սպասել այդ պաշտոնական թվերը տալ եւ հետո նոր շնորհավորել։ Ամեն կարծում եմ մի քանի օր պետք էր սպասել, այլ ոչ թե ամիջապես շնորհավորել, որը որ շատ հաճախ կարող է դիտվել նաեւ քաղաքական աջակցություն տվյալ երկրի նախագահին։ Վերանորոգման ժամանակը եկել է։ Դոմուս խանութրահների ցանցում ձեռք բերեք սալիկների ամբողջ տեսականին 50-ից 80% զեղչով յուրաքանչյուր երկրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։